Սիրելի ուստատոներ, մենք շարունակում ենք հետևել ներքաղաքական զարգացումներին։ Անցած շաբաթ ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ ընդունեց եկամտարկի և շահութարկի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրինագիծը։ Դու գիտեք, ժողովրդական լեզվով այս օրինագծին ասում են խոպանչներին հարկելու օրինագիծ, եթե օրինագիծը ընդունվել է արդեն երկրորդ ընթերցմամբ, նշանակում է, որ այն կմտնի ուժի մեջ։ Այս օրինագիծը քննադատվեց և ընդդիմության կողմից, և կարծես թե հասարակությանը բացատրելու հավելյալ լրացումներ և բացատրություններ տալու անհրաժեշտություն ունի, որովհետև այն շատ լայն խավի է վերաբերվում մեր երկրին, կամ հնարավոր է, որ վերաբերվի։ Գովազդային կարճ և թանկ վարկյաններից մենք կզրուցենք միջազգային տնտեսական ինտեգրման և բարեփոխումների նախարարի առաջին տեղակալ Սուրեն Կարայանի հետ, և կփորձենք հենց կառավարության ներկայացուցիչից հասկանալ, թե ինչ նպատակով է այս օրենքը ընդունվել և ինչ շահեր է այն հետապնդում։ Այսպես, սիրելի ուսուցիչներ, մենք այսօր քննարկելու ենք եկամտահարկի և շահութարկի մասին օրինագծում փոփոխություններ և լրացումներ անելու օրենքի ընդունումը, որը վերաբերվում է արտագնա աշխատողներին, որոնք պետք է աշխատեն շինարարության և շինմոնտաժային ոլորտում։ Մեր հյուրը միջազգային տնտեսական ինտեգրման և բարեփոխումների նախարարի առաջին տեղակալ Սուրեն Կարյանն է, բարեկո պարոն Կարյան, շնորհակալություն հավելել ընդունելու համար։ Ցանկացած օրենք, որ ընդունվում է, այն պետք է ունենա ինչ-որ պահանջ, հա, իմաստ, թե ինչ է այս օրենքը ընդունվում։ Եվ ընդդիմախոսները ասում են, որ այս օրենքը ընդունվել է, որովհետև բյուջեն ծակ է և այլ կառավարությունը չգիտի, թե ինչ միջոցներով բյուջեն լցնի, և դիմում է նաև այս միջոցին, որ արտագնա աշխատողներին հարկի, ինչը ասում են անազնիվ քայլ է, խնդրեմ։ Սա քննադատության մի հատված է։ Այո, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերքի համար, հիմի փորձեմ անդրադառնալ ձեր կողմից հնչեցրած։ Պարոն Կարյան, ես ծաղկակավ եմ առել ողջ քննադատությունը, այնպես որ սկսենք։ Առաջին է, ինչ նպատակով մենք այս օրենքի նախագծերը ներկայացեցինք ազգային ժողովի քննարկմանը։ Մեր ուսումնասիրությունները ցույց էին տալի, որ բազմաթիվ հայկական կազմակերպություններ, որոնք որ ոչ թե հայկական կազմակերպություններ, այլ Հայաստանի քաղաքացիներ, որոնք որ հիմնում էին կազմակերպություններ և շինարարական և շինմոնտաժային աշխատանքներ էին իրականացնում արտ երկրներում, իրենք ոչ թե Հայաստանի Հանրապետությունում էին գրանցում իրենց կազմակերպությունները, այլ իրենք գնում և որտեղ որ պետք իրենց աշխատանքները իրականացնեն արտ երկրներում, այնտեղ էին ստեղծում և գրանցում կազմակերպություններ, և իրենց ամբողջ շահույթը և բոլոր տնտեսական հետևանքները մնում էր այդ արտ երկրներում։ Եվ մեր ուսումնասիրությունները ցույցվեց, թե ինչ պահանջներ կամ ինչ դրույթներ մենք պետք է իրենց համար սահմանենք, որպեսզի իրենց ցանկության դեպքում իրենց համար տնտեսապես և ֆինանսապես ավելի ձեռնտու լինի կամ առնվազն նույն հավասար պայմանները լինի, որպեսզի իրենք այդ աշխատանքները իրականացնելու համար կազմակերպություններ հիմնեն Հայաստանի Հանրապետությունում և մեր այստեղի ստեղծած կազմակերպության միջոցով այդ արտագնա աշխատանքները իրականացնեն։ Առաջինը, ինչին, որ ես կուզենայի անդրադարձ անեի, դա այս օրենքի նախագծերը ոչ մի պարտադիր բնույթ կամ պարտադիր պահանջ չունեն։ Այսինքն, սա նշանակում է, որ մենք այս օրենքի նախագծերով ստեղծում ենք լրացուցիչ հնարավորություն։ Այն ռեժիմը հարկային, որը որ այսօր գործում է, դա մնում է։ Մենք հարկային զուգահեռ։ Այո, մենք հարկային ռեժիմների փոփոխություն չենք իրականացնում։ Մենք ալտերնատիվ հարկային ռեժիմ ենք առաջարկում, որը նշանակում է, որ այդ ռեժիմից կարող է օգտվել առաջինը այն կազմակերպությունը, որը ուզում է օգտվել այդ ռեժիմից։ Որտեղ շատ մեզ անտեղի իհարկե քննադատում են այն բանի համար, որ մենք ուզում ենք հարկել արտագնա աշխատողներին, այսպես կոչված խոպանչիների համար լրացուցիչ հարկենք սա։ Ոչ, նման տիպի բան չկա։ Այսինքն կրկնակի հարկվելը բացառվում է։ Համ բացառվում է կրկնակի հարկելը, համ էլ բոլոր այն արտագնա աշխատողները, որ մինչև այսօր գնում և արտագնա աշխատանքներ էին իրականացնում, այդ թվում նաև շինարարական, այս օրենքին ընդունումից հետո ևս կարող են իրենց ուզած ռեժիմով գնալ, այնտեղ իրականացնել հարկերը վճարել այնտեղ, և այստեղ հարկեր չվճարել։ Սա ընդամենը
մենք ուզում ենք նոր հնարավորություն ստեղծենք։ Պարոն Կարյան, դուք ասում եք, որ հաշվարկներ են կարել հաշվարկներից ներելով, ես ուշադիր հետևում եմ ազգային ժողովի քննարկումներին, եւ երբ պարգամավորները մյուս փոխնախարարին հարցնում էին, թե այկա հաշվարկներ, ինչքան մարդու վերաբերվելու, ինչքան օգուտ ենք մենք ակնկալում, այ կոնկրետ չկար պատասխան։ Դա չկար պատասխան, ելնելով այլ հանգամանքից, հա, ես որ ասացի մենք հաշվարկներ, ոչ, մենք ես որ նոր նշեցի մենք հաշվարկներ եւ ուսումնասիրություն ենք իրականացել, մենք իրականացել ենք դա այն նպատակով, որպեսզի հասկանանք, թե ինչ մրցունակ հարկային ռեժիմ պետք է ստեղծենք, որ կազմակերպությունները ցանկության դեպքում գրանցվեն Հայաստանի Հանրապետությունում եւ իրենց աշխատանքները արտերկրում իրականացնեն Հայաստանում գրանցված կազմակերպությունը։ Դուք ունեք հիմա կանխատեսում, այ ինչքան է սպասվում, ինչքան է հարցադրումները եղել է կանխատեսման վերաբերյալ։ Շատ բարդ է խոսել կոնկրետ ինչ գնահատականներ մենք կարող ենք ունենալ նոր հնարավորության վերաբերյալ։ Առաջինը մենք պետք է ստեղծենք այդ հնարավորությունը, դա դարձնենք մատչելի, նոր կարողանանք ակնկալել ինչ որ արդյունքներ։ Այսինքն դու կանխատեսումներ չունես։ Չէ, որպես այդպեսին շատ բարդ է կանխատեսել, թե ինչքան կլինի։ Այո, նախնական հետաքրքրություններ կան։ Միջորդին կազմակերպության կողմից արդեն կան հետաքրքրություններ, եւ իրենք արդեն նախապատրաստում են, որպեսզի իրենց աշխատանքների ծրագիրը ներկայացնեն կառավարության հաստատմանը, բայց թե ինչ կանխատեսումներ հետագայում կլինի, թե ասենք քանի կազմակերպություն կգա եւ կգրանցվի Հայաստանում եւ արտագնա աշխատանքներ կկազմակերպի, դա շատ բարդ է կանխատեսել։ Պարոն Կարոն, օրինակ ձեր ընդդիմախոսները կանխատեսում են, որ այս օրինագիծը կխթանի արտագաղթը։ Ըստ էության մենք աշխատուժի արտահանման մասին ենք խոսում, հա, բայց տեսեք, ես գրանցվում եմ այստեղ եկամտա 24%-ից մի քիչ ավել, մյուսը գրանցվում աստը գնում է Ռուսաստան աշխատելու 13%։ Արդեն խթանում ենք արտագաղթը, որովհետև նա այնտեղ ավելի քիչ ամուծելու, քան այստեղ։ Ընդդիմախոսները ասում են, որ դեմոգրաֆիական խնդրեմ ունեցող երկրի համար նման օրինագիծը ուղղակի անընդունելի է, որովհետև նախ դուք հեշտացնում եք պայմանները մեկնելու, երկրորդը ավելի շահութաբեր առաջարկ եք անում, քան որ մարդը մնա եւ ստեղ նույն աշխատանք հասնանկանի։ Թույլ տվեք մի քիչ չհամաձայնվել ձեզ հետ, որովհետև սա ոչ թե մենք արտագաղթ ենք, 12-24-ից փոքր ակնհայտ։ Չէ, իհարկե, դրա հետ ես համաձայնվում եմ, որ 12-24-ից փոքր է, բայց մենք ինչ պայմաններ ենք ստեղծում, հա։ Մենք պայմաններ ենք ստեղծում, որ պայմանները ստեղծում ենք կազմակերպության համար, շինարական եւ շինմոնտաժային աշխատանքներ իրականացնող կազմակերպության համար։ Եվ եթե այդ կազմակերպությունը որոշակի ժամկետով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կվարձի եւ արտագնա աշխատանք կանի եւ կվերադառնան, մենք դա չենք համարում, որ դա դանով մենք նպաստում ենք արտադրանք։ Դե գիտեք, եւ կվերադառնան շատ տեսական է հնչում։ Կվերադառնան, կվերադառնան, չեն վերադառնա, չեն վերադառնա։ Ակնհայտ է, մենք մարդկանց հանում ենք։ Մենք հանում ենք ժամանակավոր, որովհետև ասեմ, դա օրենքի պարտադիր ուժ չի, չէ՞։ Չէ, դա իհարկե օրենքի պարտադիր ուժ չի, սակայն կա կրկնակի հարկման համաձայնագիր եւ մեր այլ համաձայնագիրով իրենք այդ արտոնյալ հարկային ռեժիմից կարող են օգտվել որոշակի ժամանակահատվածում։ Դրանից հետո նրանք այդ արտոնյալ ռեժիմից չեն կարող շարունակել օգտվել, որովհետև իրենք աշխատանքները այնուամենայնիվ պետք է իրականացնեն արտերկրում։ Բայց պարոն Կարան, դուք չգիտեք, որ դժվար է գնալն, երբ որ գնացի, տեղավորվեցի, մնալ ավելի հեշտ է։ Բայց եկեք մեկ այլ բան եւս նայենք, հա։ Այսօր եւս գնում են, այսօր եւս այնտեղ աշխատանքներ են իրականացնում, ինչպես անհատները, այնպես էլ գնում են եւ այլ երկրում ստեղծում են կազմակերպություններ, հայկական ներդրողները, եւ նույն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հրավիրում են, այնտեղ են կնքում աշխատանքային պայմանագիր կամ էլ չեն կնքում աշխատանքային պայմանագիր, եւ այնտեղ իրենք աշխատում են։ Դե հիմա դիմախոսները ասում են, պարոն Կարյան, փոխանակ դուք որպես կառավարություն նենց անեք, որ մարդիկ մնան ստեղ, ստեղ աշխատանք գտնեն, ստեղ մնան, դուք ասում եք, դե մեկը գնում ենք դյուրացնենք, թող ավելի հեշտ գնան աշխատեն։ Դա ճիշտ մոտեցում է։ Մեկը մյուսին չի բացառում։ Մենք այո, այսօր ամեն ջիղ գործադրում ենք, որպեսզի նաև աշխատատեղեր ստեղծվի Հայաստանի Հանրապետությունում։ Մեկը մյուսին չի բացառում եւ մեկը մյուսի հետ ամիջականորեն փոխկապակցված չէ։ Մենք ընդամենը հնարություն ենք ստեղծում, որպեսզի այն կազմակերպությունները, որոնք որ կարող են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների աշխատուժը օգտագործելով արտերկրում ծառայությունների մատուցում իրականացնեն, աշխատանքների
աշխատանքներ իրականացնեն, հնարություն տան, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում գրանցվեն, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ աշխատանքային պայմանագրեր կնքեն Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն, ինչը իրենց համար կնշանակի, որ սովորական քաղաքացիների համար, որ իրենց համար այդ ժամանակահատվածում աշխատածը կհաշվարկվի որպես աշխատանքային ստաժ, եւ իրենք ի վերջո հնարավորություն կունենան, երբ որ կազմեն կենսաթոշակային տարիքին, ստանալ կենսաթոշակ, որը որ բացառվում է, երբ որ իրենք գնում եւ արտերկրում են աշխատում։ Բացի այդ, մեր օրենսդրության համաձայն, երբ որ իրենք աշխատանքային պայմանագրեր կկնքեն Հայաստանի Հանրապետությունում, իրենք աշխատավորձը կստանան հայկական դրամով յուրաքանչյուր ամիս, ավելի պաշտպանված կլինեն վճարումների մասով եւ բազմաթիվ այլ առավելություններ, որոնք որ մենք տալիս ենք մեր այն ֆիզիկական անձանց, այն քաղաքացիներին, որոնք որ կուզենան պայմանագիր կնքել այստեղ։ Բայց ես մեկ անգամ եւս ուզում եմ նորից կնքել, նշեմ, սա ընդամենը հնարավորություն է, սա պարտադրանք չի։ Պարտադիր բաղադրիչ այս օրենքներում չկա։ Բայց դուք ընդունում եք, պարոն Կարյան, որ դուք հնարավորություն եք ստեղծում Հայաստանը ավելի դյուրին լքելու։ Ոչ։ Ինչպես ոչ։ Ես ո՞նց կարա մարդ առանց լքելու աշխատի արտերկրում։ Չէ, դուք հարցադրումը այլ ձև եք, դուք ասում եք, որ մենք հնարավոր ենք ստեղծում, որ ավելի դյուրին լքենք Հայաստանը։ Չէ, աշխատելու նպատակով չէ։ Ժամանակավոր այլ։ Դե ժամանակավորը որ ասում եք, դա ոչ ոք չի կարա ստուգի, դա վերջում կերևա, ժամանակավորը թե չէ։ Նայեք, ցանկացած կազմակերպություն, որը որ կգրանցվի եւ կուզենա օգտվել այս օրենքի պահանջներից, ինքը որոշակի ժամանակով, որոշակի աշխատանքների համար դրսում պետք է կնքի պայմանագիր այդ ծառայությունների մատուցման։ Եվ այդ պայմանագիրը պետք է բերի կառավարությունը, որպեսզի հաստատի եւ դա լինի հրապարակային։ Այնտեղ կա նշված ժամկետ, այնտեղ կա նշված աշխատանքների ծավալ։ Ինքը պարտավոր է այդ աշխատողներին այդքան ժամանակահատվածով տանել այլ երկիր աշխատացնել եւ վերադարձնել։ Դրանից հետո թե քաղաքացին կուզենա իր կամքով թողել գնալ թե ոչ, դա արդեն այլ խնդիր է։ Չի կարելի դա ամիջականորեն կապել այս օրենքի նախագծերի հետ, որտեւ այս օրենքի նախագծերը վերաբերում են որոշակի ժամկետով եւ ծավալով աշխատանքներին։ Մյուս քննադատությունը, պարոն Կարյան, տեսեք, մարդիկ ասում են հարգելի կառավարություն, մեր խոպանչիները տասնյակ տարի է գնում են, աշխատում են, վերջ-վերջո 2 միլիարդ միջինը տարեկան փող են ուղարկում մեր տնտեսությունը դրանով է շնչում, հա, բայց իրականում մենք գիտենք, որ այդ մարդիկ շատ հաճախ ապրում են շատ վատ պայմաններում, տարական կենցաղային պայմանների զուրկ, անարժանապատիվ պայմաններում, ասում են այ հայգելի կառավարություն, մի՛ չեղավ, դուք հետաքրքրվեք, թե քո քաղաքացիները տասնյակ հազարներով ինչպես են դրսում աշխատում, ինչ պայմաններում, այ հենց փողի պահանջ եղավ, այ միանգամից ոնց անենք, իրանցից էլ օգտվենք։ Ճիշտ չէ լինի, որ մի քիչ է դուք պարտականություն կատարեք այդ մարդկանց նկատմամբ։ Չէ, ձեր քաղաքացիները տասնյակ հազարներով աշխատում են Ռուսաստանում եւ դուք գիտեք, որ շատ հաճախ նրանց իրավունքները ոտնահարվում են, փողը կծվում է, տարական այսպես սանիտարահիգենիկ պայմաններում չեն աշխատում։ Ինչու մենք մի օր չտեսանք, որ կառավարությունը այս հարցը բարձրացրեց դրեց Ռուսաստանի կառավարության առաջ։ Այ հենց փող հարկելու բան է գալիս, խնդրեմ, դրամաբանական օրենքներ։ Չէ, դուք բացի իրավունք ունեք նաեւ պարտականություն։ Այո, եւ այս օրենքի նախագծերը հենց մեր վրա որոշակի նման պարտականություններ դրված է եւ շեշտադրված է, ինչով հիմա բացատրեմ։ Առաջինը մենք ասում ենք, որ ցանկացած կազմակերպություն ոչ թե միանգամից կօգտվի այդ արտոնյա ռեժիմներից, այլ այն կազմակերպությունը, որը որ կբերի կներկայացնի ծրագիր։ Ինչ է նշանակում այդ ծրագիրը։ Այդ ծրագրում ինքը պետք է ցույց տա եւ նշի, ինչպես աշխատավարձի չափսը, ֆիզիկական անձանց պայմանները եւ այլ եւ այլ։ Այսինքն դրանով մենք կկարողանանք կառավարությունը որոշակի վերահսկողություն իրականացնել, որ ձեր ասած բոլոր այդ խնդիրները ի սկզբանե կարգավորված լինեն։ Այս նախագծով մենք, ես մեկ անգամ եւս նշեմ, քիչ առաջ են նշեց, հենց կանոնակարգելու ենք այն հիմնական խնդիրներից մեկը, որ մեր այն քաղաքացիները, որոնք որ ուզում են որոշակի աշխատանքներ իրականացնել, արտագնա աշխատանքներ իրականացնել եւ կաշխատեն իրենց ընձեռնված այս հնարավորությունից օգտվելով, ապա իրենք պաշտպանված կլինեն համ վճարումները ժամանակին կատարելուց, համ որոշակի սոցիալական եւ բոլոր այլ խնդիրներով։ Տեսեք, մյուս քննադատությունը, որ ենթարկվում են ընդդիմախոսների կողմից այս օրենքը, նաեւ որ ինչու միայն շինարարական ոլորտը, չէ՞ որ այլ կազմակերպություններ նույնն կան, եւ ընդդիմախոսներն ասում են, այ, ստեղից է շատ փողը, դրա համար դուք
միայն փողի համար եք ստանում։ Եթե փողի համար չի, ապա ինչու մնացած ոլորտներում, ինչու ասենք շինարական կազմակերպությունը իրավունք ունեն, ասենք վարդ քշողները կամ ատամնաբույժները չունենան նման իրավունք։ Ասեմ ինչու, դա էլ է հիմնավորած որոշակի հանգամանքն է, որտեվ հիմնականում շինարական կազմակերպություններն են, որ այդ պրակտիկան կա, որ գնում այնտեղ բացվում են կազմակերպություններ, և այդ կազմակերպությունների միջոցով իրականացնում են շինարական աշխատանքներ։ Այսինքն այլ ոլորտի կազմակերպություններ չկան։ Շատ քիչ են, և սա կարելի ասել առաջի քայլն է, չի բացառվում, որ հետագայում տեսնենք, թե ինչպես է աշխատում այս օրենքները գործողության մեջ, արդյոք այդ հնարություններից օգտվում են, և քանիս են օգտվում, և ինչ խնդիր ունի, այդ հետագայում նաև հնարավոր է, որպեսզի այս օրենքը ևս իր զարգացումներ ապրի։ Բացի այդ, եթե հիշում եք, մենք այս օրենքի փոփոխությունից առաջ մեկ այլ օրենք ևս ընդունվեց ազգային ժողովի կողմից, որը վերաբերում է շահութահարկին, և այնտեղ ևս մենք արտոնյա ռեժիմ էինք սահմանում աշխատանքների և ծառայությունների, ինչպես նաև ապրանքների արտահանողների համար. 5% եթե չէ։ Այո, 5% միջև 40 միլիարդ արտահանման դեպքում և 50 միլիարդ և բարձր դեպքում 2% դրույքաչափ շահութարկի համար, որը հնարավորություն տալի արդեն առանց սահմանափակելու որոշակի ոլորտներ։ Սա առաջի քայլն է, սա քայլն է, որը հետո մենք կարող ենք արդեն արդյունքները տեսնելուց հետո կարող ենք նաև մտածել այս օրենքի զարգացման մասին, բայց սա առաջի քայլն է, որպեսզի կոնկրետ հենց շինարարության ոլորտում մենք այդ հնարավորությունները ընձեռնենք։ Այս օրենքը կարգավորում է ոչ միայն մարդկանց եկամուտների հարկելու պահը, այլ օրինակ առողջապահական խնդիրները, հա, առողջապահական ծառայությունից օգտվելու, սոցիալական, տարական պայմանները կենցաղային եւ ապահովում այս օրենքը, թե ոչ, գնացողների։ Ոչ, այս օրենքը ուղղակիորեն դա չի ապահովում, սա այս օրենքը վերաբերվում է։ Այսինքն մարդիկ կարան գնան էլի շատ վատ պայմաններում, հա, ապրեն, այնքան որ փողմուծեն։ Ոչ, ես ասում եմ ուղղակիորեն չի վերաբերվում, բայց անուղղակիորեն ես նշեցի, որ ցանկացած կազմակերպություն, որը որ կուզենա օգտվել այս հնարավորությունից, պետք է իր ծրագիրը բերի և կառավարության կողմից հաստատվի, և այդ ծրագիրը լինելու է հրապարակային, ինչպես ցանկացած կառավարության որոշումը, և այդ ծրագրով է, որ կառավարությունը կարելի է որպեսի մաչելի լինի և տեսանելի լինի, թե ինչ այլ պայմաններ, աշխատավարձի չափ և այլ և այլ որոշակի պայմաններ, որոնք որ կարող են դառնալ հրապարակային։ Այսինքն այդ ծրագրը դա է այն մեխանիզմը, որի միջոցով մենք կարող ենք որոշակի ազդեցություն ունենալ ձեր կողմից բարձրացված խնդիրները կարգավորելու համար։ Այսինքն երբ որ ծրագիրը բերվի, դուք պետք է նայեք, հա, ստեղ մարդիկ նորմալ պայմաններում են ապրելու, բուժնություն եւ այլն։ Իհարկե, այդ ամբողջը որոշակի չափով ոչ ամբողջական, որովհետեւ այնքանով ինչքանով որ կառավարությունը կարող է դա դիտարկել, մենք այդ մասով դա կդիտարկենք։ Եթե լավ չհասկացա ինչ անշարքում, ինչքանով որքանով կարելի է դիտարկել։ Որովհետև դա լինելու է աշխատանքային պայմանագիր երկու սուբյեկտի միջև, հա, քաղաքացիա իրավական պայմանագիր է, քաղաքացին է եւ մի կողմից եւ մյուս կողմից կազմակերպությունն է։ Լավ։ Կառավարությունը այստեղ որոշակի նորմաների մասով կարող է նայել եւ այդ դեպքում ասած ծրագիրը ոչ որ ծրագիրը տար փոխի կամ քո աշխատավարձը այսքան կամ այսքան որոշակի նորմեր մենք կառավարության որոշմամբ նաև ուզում ենք եւ քննարկում ենք դնենք, որ օրինակ համ աշխատավարձի ֆոնդը պետք է լինի ոչ պակաս, քան ընդհանուր աշխատանքների ծավալի 30-40% եւ այլն։ Հիմա նման նորմաներ եւ չափանիշներ մենք քննարկում ենք, որպեսզի ֆիլտրենք բոլոր ծրագրերը այդ նորմաների միջոցով, բայց ուղղակիորեն կամ ամբողջական ազդել քաղաքացի իրավական պայմանագրի պայմանների վրա կառավարությունը այդ լիազորությունները եւ իրավասությունը չունի։ Ես ճիշտ հասած, պարոն Կարան, լավ չհասկացա, դուք հիմա դա վերահսկելու եք, թե չեք հսկելու։ Ինչ որ չափով, այո։ Ինչ որ չափով։ Ինչ որ չափով։ Բարի։ Պարոն Կարան, մյուս քննադատությունը, ես հիշում եմ Բագրատյանի քննադատությունը, նա ասում էր, որ նախ ինչու է ասենց օրենքը հապշտապ բերվել։ Միանգամից, եթե չեմ սխալվում, երկու շաբաթվա մեջ երկու ընթերցում անցավ, իսկ օրենքը շատ լուր, շատ մարդկանցա վերաբերում, հետևաբար ճիշտ կներ ավելի շատ քննարկել, եւ նա ասաց, որ մենք ստեղից եզրակացնում ենք, որ այս օրենքը ծառայում է Ռուսաստանում ապրող մի քանի հայ օլիգարխի։ Խնդրեմ ձեր մեկնաբանություն։ Ձեզտեղ ես չեմ կարող ոչ մի ասացի հետ համաձայնվել, որովհետեւ առաջինը
Ես մեկ անգամ եւս ուզում եմ կրկնվել։ Սա մենք ռեժիմի փոփոխություն, հարկային ռեժիմի փոփոխություն չենք իրականացնում։ Նա նաեւ ասաց, որ սա հարկային մեր դաշտը կխառնի։ Մենք ընդամենը հնարավորություն ենք ստեղծում ալտերնատիվ հարկային ռեժիմ ենք սահմանում։ Եվ ինչ վերաբերվում է, որ այլ երկրներում ինչ արձագանքներ կլինի, արձագանք կլինի, ինչ կլինի, ապա հարկային քաղաքականությունը, ինչպես Եվրասիական տնտեսական միության մայր պայմանագրում է նշված, այնտեղ էլ մնացած մեր բոլոր երկկողմանի և բազմակողմանի հարաբերություններում կարգավորված է, որ դա երկրի ներսին ինքնիշքան քաղաքականության դրսևորումն է։ Թե մենք ինչ դրույքաչափեր կսահմանենք, ինչ հարկային ռեժիմներ կսահմանենք, ինչ հարկային դրույքաչափեր կսահմանենք, դա միայն ու միայն Հայաստանի Հանրապետության ներքին կարգավորման խնդիրն է։ Այսինքն մենք այստեղ ոչ մի հակասական կամ ոչ մի հակասություն չենք մտնում, ոչ Եվրասիական տնտեսական միության պայմանագրի կամ անդամ պետությունների հետ մեր ձեռբերված պայմանագրին, ոչ էլ մեր այլ ուրիշ երկկողմանի կամ բազմակողմանի պայմանագրերով։ Եվ Գևորգ Դանելյանը, գիտեք, հայտնի սահմանագրեր, սահմանադրագետ, եւ մեր Բագրատյանը խոսում էին այն մասին, թե արդյոք Ռուսաստանի Դաշնության իրավասու մարմինները տեղյակ են, որ մենք այսպեսի քայլ ենք ուզում անել։ Վերջերջո տեսեք, մենք գնում ենք այնտեղ, աշխատում ենք, հայք չէ, այնտեղ էս փող ենք կարողանում բերել։ Մի բան էլ այդ հարկերը ուզում ենք մուծենք այստեղ։ Դա բնականաբար չի կարող դուր գալ հակառակ կողմին, այնտեղ որտեղ մենք աշխատելու ենք, հա։ Դուք, ես կարծացի տնտեսագետ ռուս վելուցաբաններից մեկի կարծիքը, որ ասում է, որ սա Հայաստանի կողմից ազնիվ չի եւ սա խարխլում է Եվրասիական տնտեսական միության գաղափարները, որ ճիշտ չի, որ դուք գաք ստեղ աշխատեք, հետ չի մի հատ էլ հարկեք ձեր երկրում։ Դա չկա մտահոգություն, որ Ռուսաստանի ռեակցիան կլինի վատ։ Որ չկա այդ մտավախությունը, բացատրեմ ինչ պատճառներով։ Բայց տեսեք, տրամաբանում պետք է լինի, որովհետև մենք աշխատում ենք այնտեղ, հարկը մուծում ենք այդտեղ։ Դա ցանկացած երկրի, եթե մեկը Հայաստանում գա աշխատել, հարկ իրա մուծեր ուրիշտեղ, մեր դուրը չէր գա բնականաբար։ Անդրադառնամ հենց ձեր վերջի ասած պնդումից, հա։ Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջև կա կրկնակի հարկումը բացառելու եւ երկամուտներից խոսապելու մասին համաձայնագիր, որով հենց այս հարցերը կարգավորում է, եւ ցանկացած հարց, որ կարգավորում այդ համաձայնագրով, ինչպես երկկողմանի, այնպես էլ Եվրոասիական տնտեսական միության պայմանագրով, դրանք միակողմանի չեն։ Այսինքն այն հնարավորությունը, որը որ այդ համաձայնագրով տրված է Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ քաղաքացիների համար, թե ինչ ժամկետում աշխատելու դեպքում հարկը որ երկիրը պետք է պահի, նույնը վերաբերվում է նաեւ մյուս երկրի համար։ Այսինքն դա նշանակում է, որ Ռուսաստանի քաղաքացին ևս կարող է գալ Հայաստանի Հանրապետությունում աշխատել եւ հարկը վճարել Ռուսաստանի Դաշնությունում։ Մենք գիտենք, որ Ռուսաստանի քաղաքացին միջև այսօր չէ աշխատելու, բայց մենք չենք սահմանափակել իրենց, ճիշտ է։ Հա, բայց դա գործ չկա, իսկ այնտեղ կա։ Չէ, դա բայց դա չի, մի ասպարեզում ստեղ կա, մի ասպարեզում Ռուսաստանի Դաշնությունում կա, կամ ասենք ենթադրենք Ղազախստանում ավելացված արժեքի հարկի դրույքաչափը 12% է, Ռուսաստանում 18%, Հայաստանում, Բելարուսում 20%։ Կամ նույն եկամտարկի հարկի դրույքաչափերը։ Մեր մոտ հիմի 24.4 է, Ռուսաստան 13%։ Դա նշանակում է, որ մենք կարող ենք իրենց մեղադրել, թե ինչու համար իրենց դրույքաչափը ցածր կամ իրենց առանձին գուբերնիաներ կարող են ավելի նվազեցված դրույքաչափեր սահմանել, ոչ իհարկե։ Որտեվ դա հարկային քաղաքականությունը երկրի ներքին կանոնակարգման խնդիրներն են։ Եվ ոչ մի մտավախություն, եւ ոչ մի հակասություն, ոչ մի նման խնդիր չի կարող առաջանալ։ Գիտեք, մենք միշտ սովորել ենք, պարոն Կարյան, անկեղծ, որ մեր կառավարությունը նույնիսկ այն հարցերը, որոնք հանգիստ կարելի է ռուսների չհամաձայնեցնել, համաձայնեցնում է, եւ մենք կան ավելի ռուսամետ է պահում, քան ռուսները։ Եվ հիմա հանգարց մի այսպիսի բան, որ մենք որոշել ենք իրանց փողերը կրճատել բյուջեի, եւ մի բան էլ ասում ենք, դեմա մեր օրենքները սենց է, այդ իրանց պրոբլեմն է, թող իրանք մտածեն։ Անսովոր է կառավարության վարկանից այս պարագայում։ Մի քիչ ճիշտ չի նշել նա, որ մենք փորձում ենք իրենց փողերը կրճատել։ Դե եթե իրանց բյուջե չեն մուծել, մեր բյուջե, իրանց փողերն է կրճատվում։ Դա կազմակերպության, իրավունքն է, ինքը որտեղ գրանցվի։ Հա, բայց դրա համար մենք նախապես, չէ, մենք նախապես կնքել ենք կրկնակի հարկման համաձայնագիր
Եվ կրկնակի հարկման համաձայնագրով է, որ կանոնակարգում է, թե որ դեպքում, որ երկիրը պետք է հարկը պահի։ Ճիշտ եք, բայց ասեք, 100 հազարավոր մարդիկ են այնտեղ աշխատում, 1 միլիոն մարդ է աշխատում, չէ՞։ Խոսքը միանգամից վերաբերում է այդ 1 միլիոնից ավել աշխատողների եկամտահարկին։ Բայց այդ 1 միլիոնից ավել աշխատողները, ոնց է որ դուք ասում եք, այ թիվը դա վերցնենք պայմանական։ Պայմանական, մի քիչ էսքո, մի քիչ էսքո, բայց շատ մեծ թիվը։ Դա դեռ միարժեք չի նշանակում, որ իրենք հենց աշխատում են Ռուսաստանի Դաշնություն գրանցված կազմակերպությունում։ Շատ-շատ դեպքեր կա ինձ մեր ուսումնասիրությունը ցույց տվել է, որ տանում են այլ երկրներում, որտեղ որ օրենսդրությունը ավելի լավ հարկային ռեժիմները սահման, եւ այնտեղից գնում Ռուսաստանի Դաշնությունում աշխատանքներ իրականացնում։ Դա ասում եմ, միարժեքորեն ասել ու պնդել, որ մենք այդքանով նվազեցնում ենք Ռուսաստանի Դաշնության բյուջեն, դա այդքան էլ ճիշտ չի։ Դրա համար մենք պետք է ուսումնասիրենք եւ հասկանանք, քանի կազմակերպություն այսօր գրանցված են Ռուսաստանի Դաշնությունում, որոնք վաղը կգան կգրանցվեն Հայաստանի Հանրապետությունում։ Իսկ միգուցե այդպես չի։ Միգուցե Կիպրոսում կամ այլ երկրում, որի հետ որ Ռուսաստանի Դաշնություն ունի կրկնակի հարկման համաձայնագիր գրանցված են, այնտեղ եւ աշխատում են Ռուսաստանի Դաշնությունում։ Դուք ենթադրում եք, թե գիտեիք։ Որոշակի տեղեկատվություններ ունենք, որոշակի ուսումնասիրություններ ունենք իրականացված, եւ ես կարող եմ հստակ ասել, որ շատ դեպքերում իրեն գրանցված են ոչ թե Ռուսաստանի Դաշնություն, այլ այո։ Եթե ամփոփենք, պարոն Կարյան, կարող եք ասենք հստակ այդ մարդկանց համար, ովքեր մեկնում են, այ բացատրել, թե ինչ է ենթադրում այս օրենքը, որպեսզի իրենք մտածեն օգտվել թե չօգտվել օրենքի ընձեռած հնարավորությունից։ Այո, առաջինը ես մեկ անգամ եւս շատ կարևոր է, որովհետեւ քիչ առաջ էլ ես հարցազրույցի եի եւ այնտեղ հիմնական շեշտադրումն այն էր, որ հարցումներ էր կատարվել մեր արտագնա աշխատողների կողմից եւ իրենք բոլորը շատ վատ են ընդունում այս օրենքների ընդունումը, պայմանավորվելով այն հանգամանքով, որ իրենք հասկացել են, որ իրենց համար լրացուցիչ հարկ է։ Ընդհանրապես գիտեք, ոչ մի հետա, պարոն Կարյան, կներեք, որ ընդհատում եմ, մեր արտագնա աշխատողները մեզպեսի վախ ունեն, որ ցանկացած փոփոխություն իրենց դեմ է լինելու։ Այդ կա այդպիսի մտավախություն։ Ես չեմ կարող կիսել այդ մտավախությունը, որովհետև կոնկրետ հենց այս փոփոխությունը իօքուտ իրենց է։ Բացատրեմ ինչով։ Առաջինը իրենց երկու հնարավորություն է տրվում, հա՞։ Արտագնա աշխատողին այն անձին, որը որ որոշել է գնալ արտագնա աշխատանքի, մեկը կարող է առաջին հնարավորություն այն է, որ ինչ որ մինչ այսօր կար եւ այսօր էլ կա եւ կշարունակի մնալ, մենք այս հարկային ռեժիմներով չենք անդրադառնում, այսինքն եթե ինքը գնում այնտեղ փող էր աշխատում եւ գալիս էր Հայաստանում եկամտար չէր վճարում, նույնիսկ շարունակելա չվճարել, եւ երկրորդը նոր հնարավորություն ենք ստեղծում այն կազմակերպությունների համար, որոնք որոշին թույլտվություններ կստանան արտերկրում եւ աշխատանք իրականը, իրենք պետք է գան փնտրեն այստեղ աշխատողներ։ Այսինքն իրենց համար մենք մրցակցությունը բարձրացնում ենք իրենց աշխատուժի շուկայի։ Դա առաջի դրական փոփոխությունն է, որ այս հնարավորությունը իրենց տալիս է։ Երկրորդ դրական փոփոխությունը այն է, որ երբ իրենք օգտվեն այս մեխանիզմից եւ աշխատանքային պայմանագիր կնքեն Հայաստանի Հանրապետությունում, ամբողջովին պաշտպանված կլինեն Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսդրության նախատեսված դրույթներով, աշխատավարձի ստացում դրամով, պաշտպանված կլինեն տարադրամային արտարժույթի փոխանակման հետ կապված ռիսկերից։ Բայց դուք էս դրական եք ասում։ Պաշտպանված կլինեն, որ այլևս դոլարով ստանան թե դրամով։ Այդ մարդիկ բնականաբար կուզեն դոլարով։ Իսկ իրենք դոլարով են ստանում արդեն։ Ռուսականով երևի։ Հիմի ո՞րն ավելավ, երբ որ մեր ավել շատ բողոքներ եկան այն մասին, որ այնտեղ ռուսական ռուբլու դեֆլյացիայի պատճառով իրենք բավականին կորուստներ ունեցան։ Եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին հանդիսանում է մեր ռեզիդենտը, խոսքը վերաբերում է մեր ռեզիդենտը, ում կենսական շահերի կենտրոնը գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, այսինքն ում ընտանիքը Հայաստանում է, ով իր հիմնական սպառումը իրականացնում է Հայաստանում, իր համար ամենա ոչ ռիսկային դրամը դա հայկական դրամն է, որտեղ ինքը իր ամբողջ ծախսերը հոգում հայկական դրամով, իր համար կանխատեսելի կլինի, յուրաքանչյուր ամիս կստանա աշխատավարձներ, կնվազեցվի աշխատավարձներ չստանալու ռիսկերը եւ այլ բազմաթիվ խնդիրներ։ Բացի դրանից դա ամենակարևոր հանգամանքներից մեկն է, դա իր համար կհամարվի աշխատանքային ստաժ եւ թոշակային տարիքին հասնելու հետ մեկտեղ ինքը կուննեն հնարավորություն ստանալ թոշակ պետության կողմից։ Դրանք բոլորը դրական նոր հնարավորություններ։ Ինչով եք բացատրում այդ տես բացասական արձագանքը եւ բացասական մտայնությունը։
Խոպանչիներին հարկում են։ Այդ ասեմ ինչով, դա հիմնական ես բացատրում եմ մի բանը, ոչ քաղաքական ուժեր, որ տեսան, որ ոչ մի ձև, տնտեսապես կամ ինչ որ մի ձև հնարավոր չէ քննադատել այս մոտեցումը, սկսեցին աղավաղել, սկսեցին լուրեր տարածել կամ ապատեղեկատվություն տարածել այն մասին, որ սա խոպանչիների հարկ է, որ պետությունը ֆինանսական կարիքներ ունի եւ որոշել է հարկել խոպանչիներին։ Ոչ, սա ընդհանրապես իրենց չի վերաբերվում։ Այս օրենքի նախագծերը վերաբերում են կազմակերպություններին։ Ես մեր հարցազրույցի հենց ամենասկզբում նշեցի, որ ոնց է ծնվել այս օրենքի գաղափարը։ Մենք ուսումնասիրություններ ենք կատարել եւ փորձել ենք հասկանալ, ինչ պայմաններ պետք է տան կազմակերպությունների համար, որպեսզի այդ կազմակերպությունները գրանցվեն Հայաստանի Հանրապետությունում, իրենց շահույթները հայտարարեն Հայաստանի Հանրապետությունում եւ իրենց աշխատողներին վարձեն Հայաստանի Հանրության օրենսդրության համաձայն, որպեսզի մեր քաղաքացիները լինեն ավելի պաշտպանված։ Եվ գտել ենք բոլոր այն դրույթները, որոնք որ պետք է փոփոխել իրանց համար հատուկ հարկային ռեժիմներ սահմանել, որպեսզի իրանք մրցունակ լինեն եւ իրենց համար նպատակահարմար լինի գան Հայաստանի Հանրապետությունում հայտարարել։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում գրանցված կազմակերպությունը կարող է Ռուսաստանում նման տենդերներ շահել։ Իհարկե, Եվրասիական տնտեսական միությանը մենք միանալով, անդամակցելով մենք բազմաթիվ հնարավորություններ ենք ստանում։ Ինչպես նաև Ռուսաստանի Դաշնությունում գրանցված կազմակերպությունը կարող է գալ մեր պետգրումների մասնակցել, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում գրանցված կազմակերպությունները կարող են գնալ եւ Ռուսաստանի Դաշնության, Բելարուսի Հանրապետության, Ղազախստանի Հանրապետության գրումների համակարգերի մասնակցել։ Պարոն Կարան, երբ օրենքը ուժի մեջ մտել է թե ոչ։ Օրենքը ուժի մեջ կմտնի, երբ որ նախագահի կողմից վավերացվի։ Այսինքն մոտակա ժամանակահատվածում։ Շնորհակալություն, պարոն Կարան։ Շնորհակալ։ Սելերուս տայտոններ, մենք հնարավորինս փորձեցինք այս քանորը քննարկել, բացատրել, որպեսզի արտագնա աշխատանքի մեկնողները, որոնք շատ հաճախ այդքան էլ սեր չունեն գրել կարդալու հետ, հնարավորինս տեղեկացված լինեն, թե ինչպեսի իրավունքներ իրենց համաստեղծում կառավարությունը, որպեսզի ցանկության պարագայում այդ իրավունքներից օգտվենք։ Միանգամից ասենք, որ կրկնակի հարկում այստեղ բացառվում է, չէ՞, պարոն Կարան։ Այո։ Ինչպես նաև բացառվում է այսօրվա գործող ռեժիմի տակ արտագնա աշխատանքներ իրականացնողների հարկումը։ Այսինքն ձեր ռեժիմը, եթե դուք չեք ուզում, չի փոխվի, ձեզ կրկնակի չեն հարկի, միայն հնարավորություն է ստեղծվում, եթե դուք ցանկանում եք Հայաստանում գրանցվել, Հայաստանի կազմակերպությունում ավելի պաշտպանված, մեր օրենսդրական դաշտում, այսպես ասած, գործել եւ հարկերը մուծել ձեր հայրենիքում, ապա այդ հնարավորությունից դուք կարող եք օգտվել։ Ինչը կարծում եմ այդքան էլ վատ նախաձեռնություն չի։ Շնորհակալություն, պարոն Կարյան։ Շնորհակալություն։ Եթե պետք է փող մուծել բյուջե, ավելի լավ է մուծել Հայաստանի բյուջե, քան Ռուսաստանի բյուջե։ Կհանդիպենք, ցտեսություն։